Տերսահակ եպիսկոպոս Մաշալյանը Կոստանդնուպոլսից Սուրբ Էջմիածին եկավ 2005-ին և սկսեց նոր կտակարան ու քարոզխոսություն դասավանդել Վազգենյան և Գևորգյան հոգևոր ճեմարաններում։ 2006-2007 թվականներին Գևորգյան ճեմարանի փոխտեսուչն էր, իսկ մեկ տարի անց տեսուչը։ 2006-ին Սահակաբեղան վարդապետ դարձավ, իսկ 2008-ին Վեհապար Հայրապետի ձեռամբ եպիսկոպոս ձեռնադրվեց։ 2007 թվականին Սրբազանը ընթերցողի սեղանին դրեց երկու ուխտավոր եռապատումի առաջին մասը։ Պատմավեպը 18-րդ դարի հայ եկեղեցու կարկառուն դեմքերի Հովհաննես Կոլոտ և Գրիգոր Շղթայակիր Պատրիարքների կյանքի պատմությունն է, որ կարող է կրթել բոլոր ժամանակների հավատացյալներին։ 2010-ին լույս տեսավ վեպի երկրորդ մասը։ Մեծ ժողովրդականություն են վայելում ոչ միայն Սրբազանի գրքերը։ Ամեն չորեքշաբթի Մայրաթոռում հավաքվում են հավատացյալները, ունկնդրելու նրա քարոզները։ Իսկ Շողակաթ հեռուստաընկերությամբ Սրբազան հորվարած ավետարանի ուսուցումը մեծ լսարան է հավաքում։ Դեկտեմբերի 10-ին Գևորգյան հոգևոր ճեմարանում Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի հանդիսապետությամբ Տերսահակ եպիսկոպոս Մաշալյանի հրաժեշտի ցերեկույթն էր։ Սրբազան հայրն ասաց, որ ի սկզբանե Հայաստան եկել էր սովորելու և իր մայրենին զարգացնելու, քանի որ 21 տարեկանում է հայերեն սովորել։ Սահակ Սրբազան Լեջմիածնում անցկացրած տարիները համարեց իր կյանքի ամենաարդյունավետ ժամանակաշրջանը, քանի որ հենց այս տարիներին հաստատվեց ու հասունացավ։ Սրբազանը շնորհակալություն հայտնեց ճեմարանի դասախոսական կազմին, սաներին, աջակցության և համագործակցության համար։ Նա ողջունեց Գևորգյան ճեմարանի նորանշանակ տեսուչ Տեր Գևորգ Վարդապետ Սարոյանին, մաղթելով հաջողությամբ շարունակել ճեմարանի ավանդույթները։ Սրբազանն իր երախտագիտությունը հայտնեց նաև նորին սրբությանը, հայրական վերաբերմունքի համար և իր հետագա ծառայության համար հայցեց հայրապետի օրհնությունը։ Տեր Գևորգ Վարդապետ Սարոյանն ասաց, որ Սահակ Սրբազանը մեծապես օգնել ու առաջնորդել է իրեն բոլոր հարցերում։ Նա խոստացավ պահպանել ու զարգացնել Սրբազանի օրոք ճեմարանում հաստատված բոլոր ավանդույթները։ Ճեմարանի երգչախմբի կատարումներից հետո Սահակ Սրբազանին իր գնահատանքն ու օրհնությունը բերեց ամենայն հայոց հայրապետը։ Վեհապարտերն անդրադարձավ Սրբազանի Մայրաթոռում անցկացրած տարիներին, նրա կրթական, դաստիարակչական, ինչպես նաև քարոզչական գործունեությանը։ Կարճ ժամանակի մեջ մենք մոտիկից և ավելի խորապես ճանաչեցինք իրեն։ Ճանաչեցինք և սիրեցինք ու գնահատեցինք իր անձը։ Ճանաչեցինք որպես հոգևոր խորը ունեցող և օրինակելի կերպար ունեցող եկեղեցական։ Նորին սրբությունը նաև շնորհավորեց նոր տեսչին, վստահ լինելով, որ հայր Սուրբը նվիրումով ու բարձր պատասխանատվությամբ կշարունակի ծառայությունը նոր պաշտոնում։ Տերսահակ եպիսկոպոս Մաշալյանը կվերադառնա Կոստանդնուպոլիս իր հոգևոր ծառայությունը շարունակելու տեղի հայոց պատրիարքությունում։ Ես հայրենիքը տանում եմ ինձ հետ, Սուրբ Էջմիածինը տանում եմ, իմ աշակերտներու չեր միջադակները կտանեմ, այնպես որ ինձ մի անպաժանելի պիտի լինին այս 5 տարիներու ծառայությունս։ Իմ էյությանս մեջ հիմնական բաներ փոխեցին, հաստատվեցի ալ-ավերի, այն քաղաքարները, որ հայրենիք, Սուրբ Էջմիածին, Մայրաթոր, որ քաղաքարներ էին լոգ, այլևս մարմին և արյուն ստացան իմ էյությանս մեջ։